بابا لكن كان دوك بوكا لكن كان
Հայրենիքից հեռացավ մեր շատ սիրելի լեգենդար Շարլ Ազնավուրը։ Եվ իսկապես դրանից ցնցված եկատուն եւ ժամեր անց գրվեց մի երգ։ Շնորհակալ ենք քեզ, մեր Շարլ։ Դալիճում նաև գտնվում է Նիկոլա Ազնավուրը, մեր Շարլ Ազնավուրի որդին։
Thank you.
Հիմա սիրելի հանդիսատես, կհնչի մի ստեղծագործություն, որը հենց գրված է այս թեմայով, այսօր ինչի համար, որ բոլորս հավաքվել ենք։ Դա մեր երեխաներն են, մեր առողջության կարիք ունեցող երեխաներն են, որ կրկին անգամ ասում եմ ձեզ բոլորից շնորհակալություն, որ մեր երեխաների կողքին եք։ Այս ստեղծագործությունը կոչվում է «Դու պիտի ճախրես»։ Դու պիտի ճախրես։ Հենց այսպես։ Հարատյաս ցավս եւ բժշկիաս հիվանդությունս իժողովրդին է Տեր Աստված մեր եւ շնորհամենցուն կաթարյալ առողջություն նշանավ ամենաղաչիկը, որով բարձր տկարություն ազգի մարդկան դատապարտեցել շնամի կենաց եւ փության մեր օր, դու ես կյանք մեր եթրություն, բարերար եւ ազումով Աստված, որ միայն կարող ես թողնել մեզ մեր ժողովրդս հիվանդությունս իմեջ, որ մայտնի են պետ կարյած մերոց, պարքիվը չտ բարյած, պարքիվը առատ որնություն կվիվեր ածոցքոց, աստ յուրական չուր պիտոյից, որոց հանապած թարոր գովի ամնացուր բերությունը, այժմ և միշտ և ավիտյանը սավիտենից, ամեն։ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցյան ու քո Եղեցե արքայություն, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ըսաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թող մերոց պարտապանած, Եվ մի տանիրս մեզ հիփորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։
մենք կմիանանք Արիզոնա, Դանիել Դեքերին կասենք ողջույն, ողջույն Դանիել Դեքեր. Hello Armenia, hello Yerevan. Hello my dear brother Arajan. I'm sorry I couldn't be with you in Armenia for this great concert to help poor children as I am here in America. But I would like to sing a song that is very close to my heart called Arax. Thank you.
Mr. Ronny Barak from Lebanon.
Thank you.
Yeah.
Thank you.